Șapac? Șapac. Ce fac? Ce stai? Bine, cum e kilometre, e kilometre, spune-ți. Հերացման խնդիր կար, որ չեր արգել նախինում, մեր առացին։ Իսկ ինչ կա, ջրի հարցը ոնց այդ է։ Ջրի հարցը ոնց այդ է։ Ջրի հարցը ոնց այդ է։ Արվ ձեզ, լավ կերտոսում։ Ոնց ոնց ինչ ոնց այդ է։ Լավ նորմոս ուներ։ Երբ ենք ավարտեմ, ասֆալտը կվերջացնեմ 5 օրից, բենի շերտը։ Որն է, կտորությանը, հակվածը որն է։ Սարի գյուղից 6 կիլոմետրին է, միջև Կրիվոյի խաշմերը։ Կրիվոյի ասֆալտը կավարտեմ, կմնա այս կողնակները, մեկ էլ արգելափակոստ, Աբուչինաները, մեկ էլ արգելափակոստ։ Կողնակները ինչ աշխատանք։ Որ հավասարացնենք էլի, գրունտավոր լիցք արվի։ Կծանշում դրանք դեռ հիմնական։ Ահ, որ շատ շուտ, ժամանակ շատ շուտ կարել։ Ժամկետը եմ միատ, որ նոյեմբեր երես ու ինչ։ Չէ, ժամկետը Չեմ հիշում, ոնց է, ճանապարհ շարունակությունը ոնց որ բաց չի, նորմալ է, միջև Նոյեմբերյանը, էլի կտորները սա։ Բանանիսի հատվածը մի քիչ խնդիր կա, բայց նաև ակնկալ։ Այն Ջուջևանի մի հատ բանը, զբոսայգու հետ կապված։ Խտարության պրոցեսը մա կավարտենք։ Շատ լավ, եղավ դե, հաջողություն։ Բարի ճանապարհ ձեզ, հաջողություն ձեզ։ Անեն վերջացնեն, ուտամ ես ավարտել եմ։ Այն ներքևի հատվածում են ջրայառացում բանը։ Ավելացեցինք, դեղ էլ ավելացեցինք։ Մի 100 մետր էլի ավելացեցինք ձեր այդից հետո։ Միջև վերջ արվեց։ Այո։ Դեմ եք իմանում հետագա սպասարկում է, եվ պտի հետևիք, որ ճամպեն գծանշում բան դերներ, միան նշանները։ Այո։ Նշանները տեղը գծանշում։ Հենդի տավանքն է։ Հաշտարակի ճանքն է։ Սատ լավ դեն ուսատ։ Հել ենք ասպես։ Հել ենք։ Բանի ճեղ անդել ենք, ավարտել ենք։ Անդել ել ապենց կանի բան ապրանց է։ Ստեղ ավարտել եմ, ուտի գծանշումը աղի է, Ասպական թվականեց եմ, ես կամ ես ճանապարհ բուսային էր չի արդ։ Հա, ոշուկա չի արդ, ենք համել է գողալիս։ Ես իշում ապս, ստեղ բել որ տալիս եմ, պրակտին չէ բոց։ Հա, պանի, արդար, դոքրոց եմ պանիս Ես իստեղ հենապատ ենք բարձր արել, թողել ենք չենք արել ասվատը, ստեղ էլի նախակիցով չկար, բայց քանի որ պետք է ստեղ սաղ դիտք արել, որ մայթեր է աստեղ պանտոտ է, էլի։ Ես կան տեղը չենք արել, որ մի կարսի մսկիցով է, որ
ez ներիվ պրոբլեմ, այդ հանդվեր միա, չի դեմ ասպետ կարությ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  Sunt este cuciunării, bun ce glutu? Beton. Ha, este atmosfera. Este atmosfera betonului. Cum e în panul? Cum e? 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 Սարկին փոխել են, սարկին գերնել արդեն գնորվա մեջ շլակներ ահտիսը հավաքած որպես բարի։ Չէ, ես ավելի շատ մաքրել եմ կատին, հա։ Դեռ այն մոտ յուղ տեղա տենց մեջ պրոբլեմ չի, ես նկատում եմ, որ չմաքրվի բերուկա էլ, արդեն էլի վրա էլ հողը շատ կձևավորում, էլի կդառնա ցեղ։ Իսկ ջրահեռացում ունեն, թե չունեն ստեղում։ Գազը շուտով կմնացվի արդեն գյուղում գազաֆիկացիա ունենա։ Այսինքն էս նոր են քաշը։ Չէ, քաշը ծաղը, բայց ամբողջովին համարյա վթարված իրավիճակն է ռետրոբեկը։ Վերականգնել ենք, հիմա արդեն միացման աշխատանքներ են։ Դե սուբվենցիա ռետրոբեկը։ Չէ, այստեղ մի շուտ համայնք։ Ես ճանապարհն ուր ա տանը։ Դեպի տան այստեղ սողանքով թաղամասն ա, էլի գյուղի մեջն ա տանում, բայց ոչ շատ։ Այն դիմացն ա, հա։ Հա։ Բայց փաստորեն այստեղից է ուղղությամբ էլ տուրիզմը բանում էլի, պոտենցիալին զարգացնում։ Ո՞նց եք։ Լավ եմ։ Դրանով ունենք, դրանով ունենք, դրանով ունենք, դրանով ունենք,
Քանի համար համարով ես տարի նախատեսում ավա թե չէ սեպտեմբերի վերջով հիմա սենքն է հաճախում դեսական բարի որս սեպտեմբերին նախատեսում սեպտեմբերի դուրսամ սեպտեմբերի վերջ 90% քարսած կլինի հա գյուղամիջյան բոլոր ճանապարհները կլինեն տուֆապատ բետոնապատ եւ ասֆալտ շատ դա մտածում եմ ձմեռը կարող է սարի բան դժվարանաց անելի լինի դրան ուղղեն իրասեք դենք որի անել նենք եւ ի՞նչ այո ծաղ էս քարին էլ ասֆալտին վնաս կտա շատ բայց էս քարին ի՞նչ պետք է անի շլակի քարը քան եք մրցութային լինել դուք սերտարը 1400 մետր է Shut up. Where are they?